Varet Popigner, Aysor Mek Sovereluen Hashmenk Michat Bas, Zerkere Verev, Yev Gürgünek. Patrast? Mek! Yerku! Yerek! Çors! Hing! Vex! Yot! Ut! Ina! Ավելի արագ ասենք։ Պատրաստ։ Մեկ։ Երկու։ Երեք։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ Ինը։ Եկեք տեսնենք, եթե կարող ենք մի քիչ ավելի արագ ասենք։ Պատրաստ։ Մեկ։ Երկու։ Երեք։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ Ինը։ Տաս։ Ապրեք, հորձենք մի քիչ արագ։ Պատրաստ։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ,